երեկո Ազատություն TV-ի ուղիղ եթերը լուրերի թողարկումն է շարունակում։ Արցախում գազի մատակարարումը 3 օրից էլ քիչ տևեց, 11 օր գազ չկար, գազատարի վթարը Ադրբեջանի հսկողության տակ գտնվող Շուշիի մոտակայքում էր։ Ադրբեջանական կողմը օրեր շարունակ թույլ չէր տալիս մոտենալ, վերանորոգել խողովակը։ Շաբաթ գազամատակարարումը վերականգնվեց, 3 երեկոյան կրկին խափանվեց։ Ստեփանակերտից պնդում են ադրբեջանցիների ձեռքի գործն է։ Ինչ կլինի դեռ պարզ չէ, ռուս խաղաղապահները արցախցիների խոսքով բանակցում են։ Արցախում գազամատակարարումը կրկին խափանվել է 3 կեսգիշերն անց, նկատել են Ստեփանակերտում ու մյուս բնակավայրերում։ Արցախի իշխանությունները վստահեցնում են, ունեն բավարար հիմքեր պնդելու, որ Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող հատվածում գազատարի վրա փական է տեղադրվել, ինչից հետո 3 կեսգիշերն անց պարզապես փակել են Արցախի 100,000 բնակչին սպասարկող խողովակը։ Արցախի նախագահի մամուլի քարտուղար Լուսինե Ավանեսյանից հետաքրքրվեցինք, այժմ ունեն ապացույցներ փականի տեղադրման վերաբերյալ։ Համենայնպես, եթե այդ հիմքերը չլինեն, տեղեկատվական շտաբն հայտարարություն չէր տարածել։ Առանց փակագծերը բացելու Արցախի իշխանությունները վստահեցնում են մարտի 8-ի պայթյունից հետո ադրբեջանական կողմը խողովակը նորոգելիս այն բացել ու փակելու հարմարանք է ստեղծել։ 3 կեսգիշերն անց արդեն գազամատակարարումը դադարեցնելու համար այլևս պայթյունի կարիք չի եղել։ Ավանեսյանը հաղորդեց, որ այս իրավիճակի մասին տեղեկացրել են ռուս խաղաղապահների հրամանատարությունը, որն այժմ բանակցում է գազամատակարարումը մոն վերականգնման համար։ Փորձում ենք կարգավորել խնդիրը։ Առայժմ առաջընթաց չկա այդ առումով։ Դեռ մինչև գազի անջատումն Արցախում վատ եղանակի պատճառով մի քանի օրով փակել էին մանկապարտեզներն ու դպրոցները։ Ինչպես Հայաստանի տարածքում, այնպես էլ այնտեղ օրեր շարունակ առատ տեղումներ էին կային անանցանելի ճանապարհներ։ Արցախում դեռ ձմեռային եղանակ է, ինչն ավելի է բարդացնում տների ու բնակարանների ջեռուցումը։ Ստեփանակերտից Լուսինե Գրիգորյանը պատմեց, որ փորձում է ամեն կերպ տունը քիչ թե շատ տաք պահել, քանի որ ունի 5 փոքրիկ երեխա։ Առավոտյան գազ չունեին, գիշերը տունը սարճում մենք հետո վերկացանք էլեկտրականությունը բռացին, բայց էլեկտրականությունը ինչպես գիտեք, քանի որ բոլոր էլեկտրականության վրա թույլը հոսանքը դինում է չիտային, լսերն են ճապում ցուրտը էլ։ Հայաստանի ու Արցախի մարդու իրավունքների պաշտպանները համատեղ հայտարարությամբ Ադրբեջանի տեղադրած փականն անվանում են մանր վրեժխնդրության գործիք և նշում. Մեջբերեմ մարտի 19-ին վերականգնված գազամատակարարումը շարունակվեց ընդամենը 3 օր։ Սաստիկ ձմեռային եղանակին Արցախի երեխաները, ծերերը, հիվանդներն ու տեղահանվածները զրկված են ջեռուցումից։ Արցախում հումանիտար ճգնաժամը շարունակվում է։ Պաշտպանները դատապարտում են տեղի ունեցածը և կոչանում մարդու իրավունքների հարցերով զբաղվող միջազգային գազմակերպություններին ու դերակատարներին ճնշում գործադրել ադրբեջանական կողմի վրա։ Արցախում ստեղծված հումանիտար իրավիճակը ընդդիմության պահանջով այսօր քննարկվում էր նաև ազգային ժողովի։ Իշխանական խմբակցության ջանքերով ոչ միայն նիստը դռնփակ անցկացվեց, այլև չընդունվեց ադրբեջանական ագրեսիան և դրա հետևանքով առաջացած հումանիտար խնդիրները դատապարտող ազգային ժողովի հայտարարության նախագիծը։ Չնայած փոխ վարչապետն ու արտգործնախարարն էին եկել հարցերին պատասխանելու, բայց ընդդիմադիրները դժգոհ էին, ասում էին հարցերի պատասխանները չեն ստացել։ Վարորդներ նահազանգում են, որ արդեն շուրջ 1 ամիս է սպասում են Լարսի բացմանը։ Եղանակային վատ պայմանների պատճառով մնացել են ճանապարհին թե ռուսական, թե վրացական կողմից, անցակետին չեն կարողանում մոտենալ։ Իշխանությունը ևս արևոտ օրերի է սպասում։ Գիշերը պատկերացրեք, առանց տակության են քնում տղերքը, որ հասցնեն այդ վառելիքը անցնեն են կողմ։ Բեռնատարի վարորդ Ազատ Դավթյանը շուրջ 20 օր է ինչ խցանումների մեջ է, վերին Լարսը փակ է թե ռուսական և թե վրացական կողմից։ Սա Հայաստանը Վրաստանի միջոցով Ռուսաստանին կապող ցամաքային միակ ճանապարհն է։ Ազատն ասում է, հարյուրավոր բեռնատար մեքենաների վարորդներն անհանգստացած են, եթե մեքենայի վառելիքն ավարտվի, բարձած բեռը կփչանա, իրենք էլ կցրտահարվեն, բայց երբ դուրս կգան այս վիճակից, երբ տուն կհասնեն, չգիտեն։ 3 մեքենա ունենք խնձոր բարձած, որը որ 19 օր կանգնած ենք ստե։ Եսա սայլարկեն կվերջանա, չգիտեմ ոնց պետք է անենք, բայց մի ձև պետք է անենք։ Եթե ռեֆի մեջ չի սայլարկեն վերջանա, բնականաբար չաշխատի, կվերջանա, բայց ինչ կա։
Մյուս վարորդը Տիգրան Գաբրիելյանը խցանումների մեջ է վրացական կողմից Գուդաուրիի հատվածում, ասում է, որ հենց այդ հատվածն է խնդրահարույթ։ Սաստիկձյան պատճառով հենց այդ հատվածն է փակվել։ Լուրջ մտավախություն ունի, բարձած բեռը վտանգված է, իսկ թե շուրջ 20 օր է ինքն ինչ է ուտում, խմում, ինչպես է քնում, արտանում, ապրում, չի ուզում խոսել։ Իմ մոտ պամիդորա բարձած ռեժիմով պլյուս 6 աշյան, բայց հավանականությունը շատ մեծ է արդեն փչացած լինելու։ Ճիշտ է, ռեժիմը տրած է ճերմաչափի 6 աշյան տակ, բայց դե մենք էլ բոլորս գիտենք, որ մարդի 1-ին փետրվարի 28-ի քաղած պամիդորը, ինչքան էլ ուզում ա ռեժիմը պահես, ճիշտ պահես, մեկ է ինքը կփչանա էլի։ Խնդիրն է նա, որ օրական 50-60 լիտր սառնարանի ճերմաշչանը պահել համար սալյարկա է աշխատում, ասենք հույսներս էնա, որ չի փշանա կամ գոնե որոշակի մասը կպահպանվի բերի։ Արտակարգ իրավիճակների նախարարության տվյալներով եղանակային վատ պայմանների պատճառով ռուսական կողմից 375 հայկական բեռնատար մեքենաներ են խցանման մեջ, վրացական կողմից տվյալներ չունեն։ Բեռնափոխադրող ընկերության սեփականատեր Գուրգեն Վանեցյանը 25 բեռնատար ունի, 25-ն էլ խցանումների մեջ են, արդեն 20 օր, մի մասը ռուսական կողմից, մյուսը վրացական։ Հեռախոսը չի լռում, վարորդները գումար են խնդրում, որ կարողանան կրկնակի թանկ գնով մոտակա համայնքներից իրենց սնունդ գնեն։ Բեռների հասցեատերը ներնել անհանգստացած են, մթերքը հոչի փչացել, բարձած ապրանքները տարբեր հասցեներով են Հայաստանից դուրս եկել, վնասներն արդեն հաշվարկել է։ Ամեն մեքենան մոտավորապես մոտ մի 20 միլիոն դրամի չափով իմ կարծիքով վնասալ լինելու, որ բերը փչանա։ Եթե առանց հերթի գնալ կար, մոտավորապես մի 700,000 դրամ եկամուտ էինք ունենալու, դե հաշվեք 700,000 դրամն ու 20 միլիոն դրամը, ինչ տարբերություն է տալիս։ Ադրբեջանը միտումնավոր խաթարում է Լեռնային Ղարաբաղում կենսական նշանակություն ունեցող ենթակառուցվածքների բնականոն աշխատանքը, ինչը ակնհայտորեն հանգեցնում է հումանիտար ճգնաժամի ստեղծմանը։ Քիչ առաջ հայտարարել է պաշտոնական Երևանը, հավելելով, որ Արցախում գազամատակարարման հերթական խափանումը տեղի է ունեցել ադրբեջանական կողմի ակնհայտ միջամտությամբ։ Արտգործնախարարությունը միջազգային հանրությունից հստակ արձագանք է ակնկալում, ինչպես նաև միջազգային հումանիտար կառույցների անհապաղ և անխոչընդոտ ներգրավվածություն Լեռնային Ղարաբաղում։ Ուկրաինայում ստեղծված իրավիճակին անդրադառնանք, ռուսական ուժերը Կիևի միջազգային օդանավակայանն են մոտեցել, ուկրաինական բանակը այլ բնակավայրերում հաջողությունների մասին է հաղորդում, ռազմական գործողությունների հիմնական թեժ կետերը պատերազմի 27-րդ օրը։ Ռուս-ուկրաինական պատերազմի 27-րդ օրը հիմնական իրադարձությունները ծավալվում են Կիևի մերձակայքում և երկրի արևելքում։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբը կեսգիշերն անց հայտարարեց Կիևից 30 կիլոմետր արևմուտք գտնվող Մակարով շրջկենտրոնի ազատագրման մասին։ Արաբության կողմ այս տեղեկությունը հաստատեց նաև ուկրաինական ոստիկանությունը, նշելով սակայն, որ Մակարովի մերձակա տարածքները շարունակում են գտնվել ռուսական զորքերի վերահսկողության տակ։ Ուկրաինական զորքերի համար անհամեմատ ավելի բարդ է կացությունը Դնեպրի ձախափին, Կիևի արևելյան և հարավ-արևելյան մատույցներում։ Դատելով մայրաքաղաքի արվարձանները ղեկավարող պաշտոնյաների խոսքից, ռազմաճակատի գոնե այս հատվածում ռուսական ուժերին հաջողվել է որոշակի առաջխաղացում արձանագրել, մոտենալով Կիևի միջազգային օդանավակայանին։ Դրա հարևանությամբ գտնվող Բորիսպոլի վարչակազմի ղեկավար Վլադիմիր Բորիսենկոն այսօր հաստատեց, որ մարտերը քաղաքի անմիջական հարևանությամբ են ընթանում և կոչ արեց քաղաքի բնակչությանը Херонал Україна і Аревмитян Ширджане. Ми віримо в свої сили, ми віримо в Збройні Сили, але. Մենք հավատում ենք մեր զինված ուժերին, սակայն կան դեպքեր, երբ որոշ տարածքներ, գյուղեր և քաղաքներ գրավված են ռուսական զորքերի կողմից։ Այդ իսկ պատճառով մենք դիմում ենք Բորիսպոլի բնակիչներին քաղաքից տարհանվելու կոչով։ Փորձը ցույց է տալիս, որ որքան քիչ է լինում քաղաքացիական բնակչությունն այս կամ այն բնակավայրում, այնքան Ուկրաինայի զինված ուժերին այդտեղ ավելի հեշտ է լինում գործել։ Այնպես որ որոշում է կայացվել, որ Կիևի մարզում քաղաքացիական բնակչության թիվը նվազագույնի հասցվի, հայտարարում էր Բորիսպոլի քաղաքապետը։ Цивільного населення якомога менше було на теренах Київської області.
Բուն Կիևում այսօր ողջ օրվա ընթացքում պարետային ժամ է գործելու, փողոց դուրս գալու իրավունք ունեն բացառապես ուժային կառույցների աշխատակիցները, ինչպես նաև հատուկ անցագիր ունեցողները։ Կիևում մեկ շաբաթում արդեն երկրորդ անգամ 36 ժամյա պարետային ժամ հայտարարելու որոշումը կայացվեց կիրակի ուշ երեկոյան տեղի ունեցած հրթիռակոծությունից հետո։ Դրա հետևանքով հիմնահատակ ավերվել է քաղաքի խոշորագույն առևտրի կենտրոններից մեկը։ Մոսկվայից երեկ պնդում էին, որ Իսկանդեր տիպի հրթիռով առևտրի կենտրոնին հարվածել էին այն բանից հետո, երբ հետախուզությունը հաստատել էր, որ հենց դրա տարածքում են կայանված ուկրաինական բանակի գրադ կայանքները, իսկ կենտրոնին հարակից մարզասրահի տարածքը որպես զինապահեստ է օգտագործվում։ Ուշագրավը ի դեպ, որ ուկրաինական հատուկ ծառայությունները երկու շաբթի երեկոյան անուղակիորեն հաստատեցին ռուսական կողմի այս պնդումները, հայտնելով, թե ձերբակալել են Կիևի այն բնակչին, որը TikTok-ի իր օգտահաշվում հրապարակել էր առևտրի кентроնի մերձակայքում տեղակայված զին տեխնիկայի կադրերը։ Скажи, за что было затримание? За то, что выложил видео перед движением техники. Ինչու են ձեզ ձերբակալել հարցին, Պավել Արտեմյև ներկայացած տղամարդը պատասխանում է տեխնիկայի տեղաշարժերը պատկերող տեսագրությունը TikTok-ում հրապարակելու համար։ Ուկրաինայի անվտանգության ծառայության կողմից հրապարակված այս տեսանյութում տղամարդը նաև նշում է, որ տեսագրությունն արվել է այն առևտրի կենտրոնի հարևանությամբ, որը հրթիռակոծվել էր կիրակի երեկոյան։ Техника была в районе торгового центра Ретровиль. Ջո Բայդենի կարծիքով Վլադիմիր Պուտինը փակուղում է, ինչը Միացյալ Նահանգների նախագահի կարծիքով նրա քայլերը անկանխատեսելի են դարձնում։ Օրեր շարունակ ընթացող ռուս-ուկրաինական բանակցությունները դեռ արդյունք չեն տալիս։ Մոսկվան հայտարարում է, թե իրենք առավել առարկայական բանակցություններ են ակնկալում, առայժմ մերժելով Պուտին-Զելենսկի դեմարդեմ հանդիպման անցկացումը, ինչը Կիևից մեկ անգամ չի առաջարկվել։ 27-օր Ուկրաինայում պատերազմելուց հետո վճռական հաջողությունների ռուսական ուժերը չեն հասել։ Հենց այդ պատճառով անելանելի վիճակում հայտնված Ռուսաստանի նախագահ ԱՄՆ նախագահի կարծիքով կարող է դիմել ավելի ագրեսիվ մարտավարության, կարող է օրինակ քիմիական զենք օգտագործել։ Ջո Բայդենը երեկ Վաշինգտոնում բիզնեսի ներկայացուցիչների հետ հանդիպմանը հավելել է, որ Պուտինը թերագնահատել է արևմտյան աշխարհի միասնությունը և ռուսական ագրեսիային Ուկրաինայի դիմադրության ուժը։ Միևնույն ժամանակ, ըստ Բայդենի, որքան ակնհայտ է դառնում ռուսական բանակի ձախողումը Ուկրաինայում, այնքան ավելի ագրեսիվ մարտավարության կարող է դիմել Ռուսաստանի նախագահը։ ԱՄՆ նախագահը նման ագրեսիվ մարտավարության օրինակ է անվանել Ռուսաստանի կողմից հիպերձայնային զենքի օգտագործումը։ Բայդենը նաև մտահոգություն է հայտնել, որ Ռուսաստանը կարող է քիմիական զենք կիրառել Ուկրաինայում, հիշատակելով Ռուսաստանի պաշտպանության նախարարության նորերս արած հայտարարությունը այն մասին, թե Ուկրաինան իբր պատրաստվում է քիմիական զենքի կիրառմամբ սադրանք կազմակերպել, Բայդենը ասել է. That's a clear sign he's considering using both of those. Երբ նա Պուտինը սկսում է խոսել այն մասին, թե ՆԱՏՕ-ն կամ Ուկրաինան կամ Միացյալ Նահանգները պատրաստվում են ինչ-որ բան անել, դա նշանակում է, որ ինքն է պատրաստվում դա անել։ Ես կատակ չեմ անում։ ԱՄՆ նախագահը միաժամանակ ընդգծել է, որ Ուկրաինան արդյունավետորեն օգտագործում է արևմտյան երկրներից ստացած զենքերը, որոնք նրա խոսքով քաոս են ստեղծում ռուս զինվորականների, նրանց տանկերի, ուղղաթիռների և ինքնաթիռների համար։ ԱՄՆ-ի և նրա դաշնակիցները Ուկրաինային մատակարարում են մասնավորապես հակաօդային պաշտպանության համակարգեր և հակատանկային զինատեսակներ։ Կատաղի մարտերի և արյունալի հերթերակոծությանը զուգահեռ Մոսկվան և Կիևը ամենօրյա ռեժիմով խոսում են բանակ ակցությունների և հնարավոր համաձայնության մասին, ընդգծելով, թե որոշակի առաջխաղացում առցանց բանակցություններում կա։ Մոսկվան սրայդ մեկտեղ շեշտում է, թե այդ առաջխաղացումը բավարար չէ Պուտին-Զելենսկի հանդիպում կազմակերպելու համար։ Երեք առցանց բանակցությունների հերթական փուլը մեկնաբանելիս մասնավորապես այս մասին ասել էր Կրեմլի խոսնակը։ Երբ են շարունակելու ռուս-ուկրաինական բանակցությունները, Ռուսաստանի նախագահ մամուլի քարտուղարը այսօր հրաժարվել է ասել, նշելով, թե ռուսական կողմը իր բոլոր առաջարկները, հնարավոր համաձայնագրի նախագծերը բանավոր և գրավոր հանձնել է ուկրաինական կողմին և սպասում է պատասխան։ Ինչ որ բաների ուկրաինական կողմը պատասխանել է, ինչ որ կետերի ոչ։ Իրոզումինյա միշ Ուկրաինայի Ռուսիա։ Նոբելյան անխաղաղության մրցանակի 2021 թվականի դափնեկիր Նովայա գազետա ռուսաստանյան պարբերականի գլխավոր խմբագիր Դմիտրի Մուրատովը
Մեդալը կներկայացնի աջուրդի և ստացած եկամուտը կփոխանցի ուկրաինացի փախստականներին։ Մուրատովը ռուս-ուկրաինական պատերազմի կողմերին կոչ է արել անհապաղ դադարեցնել մարտական գործողությունները, փոխանակել գերիներին և զոհվածների դիակները, բացել մարդասիրական միջանցքները և օգնություն տրամադրել փախստականներին։ Միջազգային լրահոսի հիմնական թեման հենց 4-րդ շաբաթը շարունակվող ռուսական հարձակումն է Ուկրաինայի վրա, բայց ևս մեկ նորություն, որ այժմ լուրերի գլխագրերում է, Ալեքսեյ Նավալնին է 9 տարվա ազատազրկման դատապարտվել, որվա մի շարք նորությունների մեկ տեսաշարով ցանոթացնենք։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին երեք վերստին պնդել է ռուսաստանցի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ բանակցությունների անհրաժեշտության մասին, ասելով, թե հնարավոր չէ ավարտել պատերազմը առանց Պուտինի հետ հանդիպման։ Ես կրկնում եմ այն, ինչ տարիներ շարունակ առաջարկել եմ։ Ես համոզված եմ, որ առանց այդ հանդիպման դու չես կարող հասկանալ, թե իրականում նրանք ինչ են պատրաստում։ Ինչ են պատրաստ առաջարկել պատերազմը դադարեցնելու համար և ինչ կանեն, եթե մենք պատրաստ չլինենք փոխզիջման։ Ռոյտերի փոխանցմամբ Զելենսկին մեկ տարի շարունակ փորձել է հանդիպել Պուտինի հետ, սակայն վերջինս մերժել է այդ հնարավորությունը։ Մոսկվայի Լև Ֆորտովոյի շրջանային դատարանը արտագնա նիստում Ռուսաստանի ինդիմության լիդեր կոռուպցիայի դեմ պայքարի հիմնադրամի հիմնադիր բլոգեր Ալեքսեյ Նավալնին, դատապարտեց 9 տարվա ազատազրկման։ Նավալնին պետք է պատիժը կրի խիստ ռեժիմի քրեակատարողական հիմնարկում։ Նավալնին մեղավոր են ճանաչել կոռուպցիայի դեմ պայքարի հիմնադրամի ֆինանսական միջոցները յուրացնելու և դատարանի նկատմամբ անհարգալից վերաբերմունքի համար։ Պետական դատախազը 13 տարվա ազատազրկում է պահանջել։ Լև Ֆորտովոյի շրջանային դատարանի արտագնանիստը տեղի է ունեցել Վլադիմիրի շրջանի Պոկրով ավանում գտնվող բանտում, որտեղ Նավալնին կրում է պայմանական ազատազրկման կանոնները խախտելու մեղադրանքով 2.5 տարվա ազատազրկման պատիժը։ Իր վերջին խոսքում մարտի 15-ին Նավալնին ասել է, որ այսօր Ռուսաստանում բոլորի պարտ կպետք է լինի պայքարը Ուկրաինայի պատերազմի դեմ, քանի որ հակառակ դեպքում Ռուսաստանը կկազմակերպվի որպես պետություն։ Դատավճիռը այսօր ընթերցել է դատավոր Մարգարիտա Կոտովանով նախագահ Վլադիմիր Պուտինի մարտի 18-ի հրամանագրով խրախուսվել և նշանակվել է Մոսկվայի քաղաքային դատարանի անդամ։ Միացյալ Նահանգների պետական քարտուղարի քաղաքական հարցերով տեղակալ Վիկտորիա Նուլանդը և Հնդկաստանի պետական քարտուղար Հարշ Վարդհան Շրինգլան հանդիպել են Նյու Դելհիում։ Երկու բարձրաստիճան դիվանագետները քննարկել են ամերիկա-հնդկական հարաբերությունների և Ուկրաինայի ճգնաժամի հարցերը։ Նուլանդը հանդիպել է նաև Հնդկաստանի արտաքին գործերի նախարար Սուբրահմայամ Ջայշանկարին։ Նուլանդը այդ հանդիպումներից հետո մեկնել է Շրի Լանկա։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը օրերս ասել է, թե Ուկրաինայի հարցում Հնդկաստանի դիրքորոշումը հստակ չէ։ Հնդկաստանը պատերազմի կապակցությամբ կողմերին զսպվածության կոչ է ուղել և հորդորել է բանակցել, սակայն միանշանակ չի դատապարտել Ռուսաստանի հարձակումը Ուկրաինայի վրա։ Հարևան Չինաստանի և Պակիստանի հետ աշխարհ քաղաքական և տարածքային վեճեր ունեցող Հնդկաստանի համար Ռուսաստանը զենքի թիվ 1 մատակարարն է։ Ճապոնիայի վարչապետ Ֆումիո Կիշիդան խստորեն դատապարտել է խաղաղության պայմանագրի և Կուրիլյան կղզիների վեճի կարգավորման ուղված բանակցությունները դադարեցնելու, ինչպես նաև համատեղ տնտեսական ծրագրերը սառեցնելու Ռուսաստանի որոշումը։ Մոսկվան այդ քայլին է դիմել այն բանից հետո, երբ Տոկիոն Ուկրաինայի պատերազմի կապակցությամբ միացել է Ռուսաստանի նկատմամբ արևմտյան երկրների սահմանած պատժամիջոցներին։ Ներխուժելով Ուկրաինա, Ռուսաստանն է ստեղծել այս ամբողջ իրավիճակը, դրան խառնելով ռուս-ճապոնական հարաբերությունները։ Մոսկվան չափազանց անարդար քայլի է դիմում։ Մենք խստորեն դատապարտում ենք Ռուսաստանի այդ որոշումը, հայտարարել է Ֆումիո Կիշիդան։ Ռուսաստանը և Ճապոնիան երկրորդ աշխարհամարտի ավարտից հետո խաղաղության պայմանագիր ի պաշտոն է չեն կնքել։ Այժմի համար այսքան է օրվա կարևոր թեմաներին։ Ուկրաինայում ընթացող պատերազմի մասին վերջին նորություններին կարող եք ծանոթանալ ազատություն.am կայքից և մեր սոցիալական ցանցերի էջերից։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մինչև երեկոյան 8-ը կհանդիպենք։